Ես Հայկ Մարությանի աշխատանքից դժգոհ չեմ։ Միասին աշխատել ենք բավականին լավ, սակայն նա այլևս քաղաքական թիմի անդամ չէ։ Իսկ 2018 թվականին ավականու արտահերտ ընտրություններին քաղաքացին իր ձայնը վստահել է քաղաքական թիմին և ոչ թե անհատ Հայկ Մարությանին, նշեց Երևանի նոր քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը։ Հեղափոխական թիմին են տվել, որ թեկտացուն Հայկ Մարությանն է։ Այս 3 տարիների ընթացքում բավականին փոփոխություններ է տեղի ունեցել, բավականին ծրագրեր ենք իրականացրել, որոնցից մեծ մասին ես տեղյակ եմ, տիրապետում եմ, և այն ծրագրերը նպատակ ունենք շարունակելու, ավելի բարեկարգելու, որպեսզի ինստիտուցիոնալ լինի։ Դիտարկմանը, եթե խնդիրը քաղաքական կապի խզումն է, ապա դուք էլ լքել եք առաքելություն կուսակցության շարքերը, որի ղեկավար Մեսրոպ Առաքելյանը կոշտ գրառում էր արել անձամբ նաև ձեր մասին։ Առաձայնություններ եմ ունեցել այն կուսակցության անդամների հետ, որոնք որ եղել եմ, այդ իսկ պատճառով դեռ ոչ թե դուրս եմ եկել, այլ ինձ կուսակցությունից հեռացրել են։ Իսկ թե ինչու է համաձայնել նման իրավիճակում քաղաքապետի պաշտոնում փոխարինել Հայկ Մարությանին, Հրաչյա Սարգսյանը պարզաբանեց։ Այս պայդրությամբ կա ճգնաժամ, որը որ նշեցինք ավականու կառավարության միջև, որը որ եւ այդ ճգնաժամի լուծման համար ես իմ համաձայնությունն եմ տվել, որ այդ պատասխանատվությունը վերցնեմ եւ փորձեմ այդ երկու տարբեր կառույցների միջև ժամանակը կարծում եմ ցույց տա։ Եթե վստահություն չունենայի, պատասխանատվությունը չէր վերցնի։ Ինչ վերաբերում է Երևանի համար նոր ավտոբուսների ձեռքբերման մասին Հայկ Մարությանի աղմկահարույց հայտարարությանը, ապա Սարգսյանը նշեց. Խզում կար քաղաքապետի և կառավարության ավականների միջև, կարծում եմ ընդհանուր ավտոտրանսպորտային համակարգի տեսլականի վրա հետ կապված, կարծում եմ երևի պետք է ավելի խորքային ուսումնասիրություններ իրականացնենք և ներկայացնենք կառավարության, թե ինչ ուղղությամբ ենք շարժվելու։ Հրաչյա Սարգսյանը վստահեցրեց, այն ծրագրերը, որոնք մեկնարկել են դեռևս 2018 թվականին, ավարտին է հասցնելու։ Այդ նպատակի իրագործման համար գործող ավականին դեռ մոտ 2 տարի ժամանակ ունի։ Եթե քաղաքական թիմը ինձ է վստահել այս պատասխանատվությունը, ապա իմ լիազորությունների շրջանակում անելու եմ հնարավորը։ Երևանցիներին տրված նախընտրական խոստումները ամբողջությամբ կյանքի կոչելու և նրանց սպասումները արդարացնելու համար, եզրափակեց նոր ընտիր քաղաքապետը։ Դիանա Դավթյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։